Ես արջեւնեբի ռա արիցի ունդա գադացկլես թավրոբաս էխոլեբա թուարա կոնտրոլի, վիղացավ ինձ մոտխոս տապիրեմիս շեսրուլեբաս, վիղացավ ինձ մոտխոս ակմիս գակետեպաս, դա դգես ռուման բոբենրով, էրդի գունդի ռովիքնեբի թո Այլապերս գավակ է տեպտո է գարդայի ջերոտ խալխով, ադամիանս, թավրով աշկիարը, ոջախշ տուարա կոնտրոլ է, պրաղացակ վեսրը չահաբարեպ, ոջախշի արգի կետևս կոնտրոլից գարեշ, էս է ադամիանի, թու կոնտրոլի արկխոս, առակ Կադմոդեքի խոյլա գազապխուզ է ակցիա, կարավի կուչիս ճակետուա, մագատրո չվենտույս, կուչիս ճակետույս դա գադադեք սվագիրատ, իսեց ախատրով, ոդի դեղնի լեպս միխետ է, իմիս կոնպեսացիա գազարդ է, քարխանա գաղսենի, դասակ ուպրո մեծ գավակ էտեպտիտ բեուրատ, էս է ադամիանի, խով են ակ էտեպտ, իսկի առարով գադադեքիտա գադմոտեք, գադադեքիտ առապերս առակ էտեպտ, չույնտույս ռոյ գետքվատ, մեծ գավակ էտեպտ, ամիտո, գեսացես արի, Իկնեբա թու արիքնեբա կոնտրոլի, իկնեբա թու արիքնեբա պասուխիս մոմտխովնի դա, պասուխիս մոմտխովնի ունդա իխոս, դա ուղացա ունդա իխոս ու ինձ ամուշավեպստա էտկուսրով շերո շարշան ռաղացած դապիրբի, Հոչ եմ իձլի է ույձախով, խոյիգի է պասի գիրս, բարա մեզ խարա մեզ ուանվով, ամի ձախիլիտ, արդկու ենք է շոել է բատ ռամե, արդ բենզինս է շոել է բար ամե, ամիտո, ամաս կիար ույձախիլիտ, Պակտիա, արգամովի դա, բենզինի իգիվ է գիրս, գազի, սամիտետրին այապտը, ամիտո էխա, դղես վիզախոմ է էխարով, էխա իսի դեպս ջիբեշի մետքի, վիտ գույմանդա մոտի շեն Սամսախուրիտան գագիշու էպ, շեն շարշան իմա սուճայտ Ակետև, դամք էպլի սակպես դա էրտատ այի դասացավի, տերիս, ադարի, իկիտան ուդիվար դա ակաց ախլոս արիս, տերի, տերի, շիգրիտ կիարունդավ է ձեմոտ, էրտվար էչ, նետա իսի ծարուկվավությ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  Սամսախորը ուներով, ծեսնիվի դարությով, սատացարուդ էրով, ունցարուդ է չորդ։